Ներկապահին Արցախում 847 երեխա տարապում է սրտի բնածին արատներով, 93-ը բրոնխիալ ասթմայով, 66-ը պարբերական հիվանդությամբ, 80-ը էպիլեպսիայով, 16-ը շաքարային դիաբետով։ Նրանք հաշվառման են վերցված և պարբերաբար մեկնում են Հայաստանի Հանրապետություն ստանալու համապատասխան բուժօգնություն։ Դեկտեմբերի 12-ից հետո շրջափակման պատճառով այս երեխաները զրկված են բժշկական օգնություն ստանալու իրավունքից։ Բացի այդ, ավելի քան 10 բժիշկ հնարավորություն ունեն Հայաստանի Հանրապետությունից վերադառնալ Արցախ, և դրա հետևանքով Արցախի բուժհաստատություններում առկա է կադրային որոշակի դեֆիցիտ։ Հունվարի 14-ի տվյալներով 1 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորաստնային և վերակենդանացման բաժանմունքում, 11 չափահաս բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Արդեն 127 երեխա է ծնվել շրջափակման մեջ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով շուրջ 400 քաղաքացի զրկվել է առողջական խնդիրներից ելնելով վիրահատվելու հնարավորությունից, 726 տնտեսվարող սուբյեկտ, ընդհանուրի մոտ 18%-ը շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել են իրենց գործունեությունը։ Ստեղծված տնտեսական բարդիրավիճակի պատճառով առնվազն 3400 մարդ կորցրել է աշխատանքը և եկամտի աղբյուրը, ավելի քան 13200 տոննա կենսական նշանակության ապրանքներ կմատակարարվեին Արցախ, եթե չլիներ շրջափակումը։ Այս ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի կողմից մատակարարվել է դրա միայն չնչին մասը։ Շրջափակման պայմաններում սննդի սրացող խսողության պատճառով փակվել է 41 մանկապարտեզ, 56 նախադպրոցական խումբ, 20 երկարօրյա ուսումնական հաստատություն, 6828 երեխա այլևս չի կարողանում մանկապարտեզ, նախակրթարան և երկարօրյա դպրոց հաճախել, զրկվելով համապատասխան խանամք, սնունդ և կրթություն ստանալու հնարավորությունից։